Թուրք-ադրբեջանական հերթական համատեղ զորավարժությունները մայիսի 1-ին են մեկնարկել։ Մուստաֆա Քեմալ Աթաթուրք 2019 կոչվող զորավարժություններն անցկացվում են մարտական հրաձգությամբ։ Դրանց նպատակն է համակարգել Ադրբեջանի և Թուրքիայի ստորաբաժանումների գործողությունները։ Զորավարժություններում երկու երկրների բանակներից ներգրավված են զրահատեխնիկա, հրետանի, ականանետներ, ռազմական ու քաղաքացիական ուղաթիռներ, հակաօդային պաշտպանության զենիթահրթիռային ստորաբաժանումներ։ Բնական է, որ սա ծրագրավորված միջոցառում է, տեխնիկական և կազմակերպչական մասերը պետք է թողնենք մի կողմ, և սրա աշխարհաքաղաքական իմաստը հասկանանք։ Իսկ իմաստը հետևյալն է, որ Թուրքիան և Ադրբեջանը հանդես են գալիս որպես մեկ միասնական ճակատ, և մենք սա պետք է երբևիցե չմոռանանք, հանկարծ իլյուզիաներով չտարապենք։ Որ թուրք-ադրբեջանական տանդեմն ունի հստակ հակահայկական ուղղվածություն, Դավիթ Բաբայանը նորություն չի համարում, այսօրակ ներևէ, որ այդ դաշինքը ուղղված չէ միայն հայության դեմ։ Թուրքիայի ակտիվությունը բնական է խնդիրներ է ստեղծում Ռուսաստանի, Իրանի համար, Չինաստանի, ինչի՞ չէ, նաև Ամերիկայի միացյալ նահանգների, որովհետև այստեղ Թուրքիան հանդես է գալիս որպես անկախ, այսպես ասած, գործոն, իսկ սա մեզ համար նոր հնարավորություններ է ընձեռում։ Մոսկվայից բարձրաստիճան պատվիրակության ժամանման օրը Հայաստանի Հանրապետության պետական սահմանն ու սահմանամերձ տարածքները գնդակոծելով Բաքուն հերթական անգամ հաստատեց այդ դիտարկումը։ Ռուսաստանի պատվիրակության ուրեմն ժամանման նախորդին գնդակոծել են Հայաստանի Հանրապետության սահմանի որոշ հատվածներ։ Սա ևս մեկ անգամ ցույց է տալիս, որ Ադրբեջանը ունի այսպիսի մտածելակերպ, և այդ մտածելակերպը չի փոխվի։ Այս փաստը պաշտոնական Ստեփանակերտի ներկայացուցիչը որքան մարտահրավեր, նույնքան էլ հնարավորություն է համարում։ Տարածաշրջանում հայկական ներկայության դիրքերի ամրապնդումը այս իրավիճակում ոչ միայն հայության, այլև մի շարք ուժային կենտրոնների շահերից է բխում։ Անհրաժեշտ է էլ ավելի խորացնել և ընդլայնել մեր փոխգործակցությունը մեր եղբայրական երկրների և դաշնակիցների հետ՝ Ռուսաստանի դաշնությամբ, Իրանի Իսլամական Հանրապետության, ինչի՞ չէ նաև ԱՄՆ-ի հետ, Եվրոպայի հետ։ Ադրբեջանում շարունակվող թուրք-ադրբեջանական զորավարժությունները կավարտվեն մայիսի 3-ին։ Նորարար Հովսեփյան, Հովիկ Առաքելյան, օր։